Բարի օր, ժողովուրդ ջան, սա երեկվա մեր պատրաստած պատմական հայոց հարս ստեղծված տոլման է։ Երեկ հատ վիդեո եղավ, որ հազիվ մեր տոլմեն փաթ տվավ պրծավ։ YouTube-ից կաբերը վատ էր, անջատում էր, ես եմ մտնում էի։ Մեկ խոսքով, համեցեք հելս, մեր հայկական տոլմեն անուշ արեք։ Էս տոլմեն միշտ պատրաստում եմ բանջարեղենով ու կաղամբի թփով։ Բոլգարսկի, դդմիկ, օբերժին սմբուկ, տոմատ, այսինքն լոլիկ եք ասում հայերեն մակուր տոմատ ու կաղամբով։ Շատ համեղ է ստացվել, ես հիմա պիտի։